անգամ Նիկոլ Փաշինյանը առաջնագծի կեղծ մասնակիցների հանրահավաք արեց, որը պարզվեց շատ արագ, որ իրականում վարչական ռեսուրսի կիրառմամբ նոր զինվորական հագուստներ հագած տարբեր նրա կողմնակիցների ոչ մեծաթիպ բանակով ձև արեց, թե հայ ժողովուրդն ու հանրությունը իր կողքին կանգնած է։ Դրա համար այսօր ևս խնդրեմ ուշադիր լինել, եթե արձանագրեք որևէ սադրամ, խնդրում եմ չդիմել ինքնագործունեության, որքան էլ ոստիկաններին մենք քննադատում ենք, որքան էլ ոստիկանների հետ մեր շատ հայրենակիցներ, մեր շատ երիտասարդներ աստող օրերին ունեցան բախումներ, այդուամենայնիվ ոստիկաններն այստեղ են, և ցանկացած սադրանքի դեպքում խնդրում ենք ուղղակի նրանց տեղեկացնել, որևէ ինքնագործունեություն այդ հարցով չլինի։ Այո, քանի որ մեր հայրենակիցների շատ-շատ էր անցնող մի քանի օրերի անհանգստանում են առողջանս, հետո ձայնից համար եկեք թույլ տվեք, ես բոլորից հետ միանում եմ այն բոլոր վանկարկումներին, վանկարկումներից մեկն էլ առաջարկեմ այստեղ, այսօր, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, և այսպես, այսօր հավաքվել ենք այստեղ հազարավորներ, մտքով, հոգով այստեղ են տասնյակ հարյուր հազարավորներ, Սյունիքից մինչև Տավուշ, Արցախից մինչև Շիրակի վերջին գյուղ, Սփյուռքի բոլոր գավթավայրերից մինչև Ջավախ, որովհետև այս հավաքը ինչ որ մեկին իշխանությունից հեռացնելու և մեկ ուրիշին իշխանության կարգելու համար չէ։ Այս հավաքը վերջին 30 տարիների այն եզակի հավաքներից մեկն է, որն արդեն մոտ 2 շաբաթ է շարունակում է, որ պայքար է հանուն արժանապատվության վերականգնման, հանուն մեր ժողովրդի արժանապատվության, հանուն ապագա սերունդների, որ որևէ սերունդ այս օրերի մասին դասագրքերում կարդալիս երբեք չարձանագրի, որ հայրենիքը կորցրած, հայրենիքը ծախած, պատերազմ պարտություն կրած, կապիտուլյացիոն փաստաթուղթը գաղտագողի մեկ գիշերվա մեջ ստորագրած, 2.5 տարում պետականությունը քանդած, հասարակությունը պառակտած մի անձնավորություն, որի անունն է Նիկոլ Փաշինյան, այդ անձին հայ ժողովուրդը 2020 թվականին հանդուրժեց իշխանության վրա, և դրա համար է, որ մենք այսօր բոլորս միասին ենք, միացեք այն։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախ դե մեզ կանչում օգնության հասեք, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախ դե մեզ կանչում օգնության հասեք, դեր ճամփա ունինք, պիտ հասնինք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում, դեր ճամփա ունինք, պիտ հասնինք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում, ուսուսի տված արյոցի նման, ետ բերեք հողը,
արքահայության, ուսոսի տված արյոցին հման, ետ բերենք հողը արքահայության։ Հայեր միացեք, միացեք հայեք, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, Հայեր միացեք, միացեք հայեք, Հայրենիքն է կանչում, օգնության հասեք, Տեր ճամփա ունինք, պիտհասնինք սասուն, Քաջերի հողը մեզ է հսպասում, Տեր ճամփա ունինք, Հասնինք սասուն, Քաջերի հողը մեզ է սպասում։